Յուրա մնացականի Սիմոնյան, կամավոր. Ծնվել է 1996 թվականին Շիրակի մարզի Աղին գյուղում. 2001 թվականին ընտանիքով տեղափոխվել է Արցախ, Մարտունու շրջանի Վազգենաշեն գյուղ. Պատերազմի են սկզբից երկու եղբայրների հետ մեկնել է առաջնագից, տարբեր ուղություններով. Քչախոս և լրջամիտ հայորդին խոցել է ոսոխի զրահատեխնիկան, կրակի տակ օգնել վիրավորներին. Ընկել է քաջի մահով նոյեմբերի 1-ին, Ադրութում, ընտանիքը նրան փնտրել է մեկ ամիս շարունակ.